Նոբելյան մրցանակի դափնեկիր Ռիչարդ Թեյլերի «Սխալ վարքագիծ» գիրքը ներկայացվեց ընթերցողին։ Հետաքրքրաշարժ պատմություն ակադեմիական գիտակարգերն ու տնտեսության վերաբերյալ մեր պատկերացումները վերանայելու մասին։ Գիրքը լույս է ընծայել Անտարես հրատարակչությունը, խմբագիրը Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն է։ Ինքը բացի զուտ տեսաբան չեմ կարող ասել, ավելի շատ գործնական տնտեսագետ է եղել կամ կիրառական տնտեսագետ, այսպես կարելի է ներկայացնել, եւ իր բոլոր եզրակացությունների մեջ մինչեւ ուսումնասիրություններ չի կատարել, մինչեւ թվերի հետ գործ չի արել, մինչեւ թվեր չի վերլուծել, որևիցե կարծիք չի հայտնել, եւ իր խորհուրդը մեզ բոլորիս տնտեսագետներիս հավաքեք տվերներ Եվ նոր դրանից հետո կարող եք ընդհանուր եզրակացություններ անել։ Գրքի հեղինակը ողջ կյանքի ընթացքում ուսումնասիրել է արմատականային գաղափարը, որ տնտեսագիտության կենտրոնական խաղացողը սխալների հակում ունեցող մարդն է։ Ու տնտեսության մեջ հանդիպող տարբեր իրավիճակներ պայմանավորված են հոգեբանական գործոններով։ Գրքի հրատարակումը մայրենի լեզվով այս ժամանակահատվածում մեր տնտեսության համար կենսական նշանակություն ունի, ասում է Անտարես հրատարակչության տնօրեն Արմեն Մարտիրոսյանը։ Բիբլիական լեզվով ասած, միջև սերմը հայրենի, մայրենի լեզվի հողում չսատկի, հայրեն ծիլ չի տա։ Մենք փորձում ենք, մյուս հրատարակիչներ նույնպես, հայրենի տարբեր բնագավառների համար դարապաշար ստեղծել։ Ամենակարևորը է դա, որ վաղվա ուսանողի, գիտնականի մտքում այդ ծիլը հայրեն տա։ Նախագահի խոսքով արդեն կայացած գործարարները գրքում կգտնեն բիզնեսում իրենց հանդիպած դրական ու բացասական մի շարք երևույթների բացատրությունը։ Խմբագիրն իր խոսքն ուղում է նաև բարձրագույն ուսումնական հաստատությունների պրոֆեսորադասախոսական կազմին։ Պետք է ուղղակի ուսանողներին առաջին իսկ օրվանից դարձնել, նու գիտահետազոտական միգուցե ավելի շատ կլինի, բայց ավելի շուտ ստեղծագործական աշխատանքի մեջ ներգրավել։ Եվ թերերի հենց առաջարկությունը դա է, որ շատ դեպքերում մենք մեծամտանում ենք, ասում ենք արդեն ամեն ինչ գիտենք եւ չենք ուզում խորանալ տեղի ունեցող իրադարձությունների մեջ եւ չենք ուզում նաեւ տվյալներ հավաքել, չենք ուզում հասկանալ ինչ է պատճառը եւ այդ պատճառով դրանից տուժում ենք։ Տպագրության մեկենասը Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միության նախագահ Արսեն Ղազարյանն է։ Գրքի վաճառքից ստացված հասույթը փոխանցվելու է Վանաձորի գրադարանին նոր գրականության ձեռքբերման նպատակով։ Էլեն Սարգսյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։